Ամենայն հավանականությամբ շփոթմունք է տեղի ունեցել։ Եվրոպայի խորհրդում 3 ընդունված բանաձևի 16 եւ 23 կետերն են հակահայկական, ու դեռ պարզ չէ, այդ կետերը ներառված են բանաձևում, թե ոչ։ Խոսել եմ Եվրախորհրդարանի գործընկեր մի քանի պատգամավորների հետ եւ այս պահին ես սպասում եմ վերջնական ուրեմն իրենց գնահատականին ըստ որոշ պատգամավորների, ըստ Մայք Քեմբեքի, Եվրոպացի բարեկամներ ընկերության նախագահի, դրանք բանաձևում ներառված չեն։ Բանաձևն առայժմ Եվրոպայի խորհրդի կողմից չի ներկայացվել, այնպես որ դեռ վաղ է դրա իրավական հետևանքների մասին խոսելը, ասում է հանրապետական խմբակցության ղեկավարը։ Դա փաստաթուղթ է, որի բովանդակությունը իրավական հիմք չի կարող հանդիսանալ որևէ պետության գործողությունների հետ, դա քաղաքական մոտեցում է։ Բանաձևում արևելյան գործընկերության վերաբերյալ անդրադարձը հետևյալն է. անդամ երկրների տարածքում առկա հակամարտությունները պետք է լուծվեն ինքնիշխանության, տարածքային ամբողջականության և ազգերի ինքնորոշման իրավունքների հիման վրա։ Սա հակասում է Եվրոպական միության պաշտոնական դիրքորոշմանը, ինչպես նաև ԵԱՀԿ Մինսկի խմբի մոտեցումներին։ Չնայած հնարավոր շփոթմունքին, թե եվրոպատգամավորները գուցե չեն իմացել, ինչ փաստաթղթի համար են քվեարկում, Պարգավաճ Հայաստան և Հայազգային կոնգրես խմբակցությունները չեն բացառում, որ սա ուղիղ կապ ունի Հայաստանի որդեգրած նոր քաղաքականության հետ։ Խմբակցությունների ուշադրության կենտրոնում նաև Մինսկն է։ Երեկ այնտեղ ճանապարհային քարտեզի մշակման մասին որոշում է կայացվել։ Պատգամավորները չեն շտապում գնահատականներ տալ։ Ես լուրջ չեմ համարում հիմա խոսել մի փաստաթղթի մասին, որը դեռևս գոյություն չունի։ Ես մինչև չտեսնեմ այդ փաստաթուղթը, որևէ վերաբերմունք չեմ ասի։ Փաստաթղթերին, տեքստերին ծանոթ չեմ, չեմ կարող դատողություններ անել, բայց ենթադրել էր, որ սա պրոցեսը սկսի և շարունակվի։ Այս քարոռիայում խորհրդարանը հիմնականում երկու օրինագիծ քննարկեց՝ զբաղվածության և պետական պաշտոնյաների աշխատավարձերի կարգավորման վերաբերյալ նախագծերը։ Երկուսն էլ քննադատության արժանացան, ինչպես ընդդիմության, այնպես էլ մեծամասնություն կազմող կուսակցության անդամների կողմից։ Դաշնակցական պատգամավորը կրկին հիշեցնում է, թե վերջինիս ընդունումը ինչու է կարևոր։ Նախ աշխատավարձերը բերվում են վերահսկման մեկ ընդհանուր դաշտ, երկրորդ՝ պետական ծառայությունների ոլորտում 6 տարի աշխատավարձի բարձրացում չեր եղել։ Կողքից նայելը դատելը շատ հեշտ է, դու գնացեք, խոսեք քաղաքացիական ծառայողների հետ, առաջի կարգի մասնագետ, գլխավոր մասնագետ, առաջատար մասնագետ, բաժնի պետ, վարչության պետ։ Օրինաց երկիր խմբակցությունն էլ լրագրողներին կառավարությանը իրենց ներկայացրած հարցապնդման մասին տեղեկացրեց։ Նախատեսված է պատերազմների մասնակիցներին խնայ դրամարկղից ավանդների փոխհատուցում տալ։ ՕԵԿ-ն առաջարկել է, որ առաջնահերթությունը հաշմանդամություն ունեցողներին տրվի։ Կառավարությունը խմբակցության առաջարկը հաշվի կառնի։ Թերեզա Գադայեվչյան, Հայարփի Միքայելյան, ժամադրատվական։